հաջորդ տարի Հայաստանում 63 տարեկանից սկսած բոլոր քաղաքացիները պարտադրված կլինեն բանկում հաշիվ բացել եւ բանկային քարտ ստանալ։ 2026 թվականից սկսած բոլոր տեսակի կենսաթոշակներն ու նպաստները տրվելու են բացառապես անկանխիկ եղանակով։ Մոտ 661 հազար հոգի, որոնց թվում առաջին, երկրորդ եւ երրորդ խմբի հաշմանդամներ, սահմանափակ շարժունակությամբ անձինք պետք է մյուս տարի փողոց դուրս գան, բանկոմատ փնտրեն, տեղադրեն բանկային քարտը, մուտքագրեն ծածկագիրը կամ էլ իրենց քարտը տրամադրեն անծանոթ եւ կասկածելի երիտասարդներին։ Մտովի տեղափոխվեցի 2018 թվական, երբ որ հիշեցի նախկին պատգամավոր ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանի խոսքերը, եթե կհիշեք, ինքը ասում է՝ մարդը բացարձակ արժեք է, մարդը պետք է լավ ապրի, հատկապես ծերության տարիքում։ Եթե հետ տանք այս խոսքերը հիշենք, մենք տեսնում ենք ուղիղ հակառակն անում։ Թոշակառուն իր վաստակած այդ 2 կոպեկով ուզում է կողքի գյուղի մածունը ուտել, որ գյուղացին բերում իրենց բակում վաճառում է, կամ անարատ հավգիթ է, կամ կաթ է։ Զրկվում են այդ դրանից, ասում են՝ չէ, որ չէ, դու պարտադիր պետք է անկանխիկ գործարքներ անես եւ քո հետ վճարը, քո թոշակը կբարձրացնեն եւ այլն եւ այլն։ Ամեն դժվարություն ստեղծում են, որպեսզի մարդու կյանքը ավելի բարդանա։ Ու դրանցից մեկը այս համակարգն է, որ իրանք փորձում են ներմուծել թոշակառուների, իսկ մարդուն պարտադրելով անել այն ու դրան ներկայացնել որպես լավություն, քեշբեքների տեսքով եւ այլն։ Ժորժ ջան, սա խաբեբայություն է, սա հերթական զեղծարությունն է մեր քաղաքացիի նկատմամբ, եւ մենք ասում ենք, որպես երկիր, որի համար մարդը, իրական մարդը, որպես նաև մենք միավոր, որի համար մարդը իրական արժեք է ու բաժանապատիվ քաղաքացի կերտելու ճանապարհին ենք մենք, մենք պետք է նախ եւ առաջ հարգենք մեր ծնողներին, մեր տատիկ պապիկներին։ Այո, իրանք պետք է շատ լավ ապրեն, որովհետեւ իրանք արժանի են դրան, որովհետեւ իրանք ի տարբերություն այս պահին մեզ տվել են հայրենիք, իրանք մեր համար ստեղծել են Հայաստանի Հանրապետությունը, ու մենք որպես գործիչներ պետք է ամեն ինչ անենք իրենց կյանքը ավելի լավը դարձնելու համար, ոչ թե հակառակը, ինչ անում է ներկայիս իշխանությունը։ Դա նշանակում է, որ կենսաթոշակառուները պետք է դրա համար ունենան քարտեր, մեկ անգամ գնան պատվիրեն, մեկ անգամ գնան վերցնեն, ինչ որ բանկոմատից օգտվելու հմտություններ ունենան եւ այլն։ Այսինքն ստացվում է կարծես թե այս մեր իշխանությունները ամեն կերպ աշխատում են կենսաթոշակառուների առանց այն էլ բարդ վիճակը ավելի բարդացնել։ Կան շատ կենսաթոշակառուներ, որ տնից դուրս չեն գալիս։ Իրենց առողջական խնդիրներով, իրենց ծերության, իրենց հենաշարժողական խնդիրներ ունենալով, հիվանդ են, մի խոսքով հաշմանդամներ են։ Այս չնչին կենսաթոշակը, այս կենսաթոշակառուն վաստակել է։ Նա նրա տարիների ընթացքում վաստակած գումարն է։ Է լավ, բարի եղիր, թող ինքը ինչպես ուզում է, այնպես էլ օգտագործի, այնպես էլ ստանա, կանխիկ ստանա, բանկոմատով ստանա, մի խոսքով։ Չեմ հասկանում, թե սա ինչ մի տնտեսական էֆեկտի պիտի բերի կանխիկ շրջանառության ծավալների իջեցման խնդիր, չնչին գումար է, որ ընդհանրապես այս աշխատանքները չարժի, որ այսքան անարդյունավետ աշխատանք կատարել այս հասարակ քայլի համար։ Մարդու կյանքը բարդացնելու նոր գործընթացը, որի նպատակը անկեղծ չգիտեմ, անկեղծ չգիտեմ որի նպատակը, միգուցե շատ վերահասկելի դարձնելու մարդուն։ Տեսնում ենք, մենք բոլոր բարեփոխումները չակերտավոր, ինչ այսօրվա իշխանությունը իրականացնում է, դա ընդամենը իրենց կողմից վերահսկողություն ուժեղացնել։ Նույն պարտադիր հայտարագրումը մենք տեսանք, ինչ ձախողված պրոյեկտեր կեսից հետ կանգնեցին։ Սա էլ նմանատիպ մի գործողություն է, որպեսզի իրենց գործը մարդուն հսկելը ավելի հեշտացնեն, բայց դրանով բարդացնում են մեր քաղաքացիների, հատկապես տարեց մարդկանց կյանքը, որոնք ուղղակի ի վիճակի չեն դա անելու։ Լրացուցիչ սթրեսի պատճառ է դառնալու, խեղճ տատիկ պապիկներ ընկնելու են, թոռներին գտնեն, հարևաններին գտնեն, խնդրեն, որպեսզի օգնեն, օժանդակեն ու հələ պատկերացրեք, մարդը միայնակ ապրում։ Մարդը թոռները, երեխաները չեն, որ օգնի այս թվայնացման հարցերում։ Այսինքն մարդկանց համար մենք լրացուցիչ խնդիր ենք անում։ Իսկ հիմա պատրաստում չենք արել, լավ, այցելել եք մասնագետներով տներ, խոսացել եք թոշակառուների հետ, կարան դա իրականացնեն, թե չէ։ Այսինքն ցանկացած բարեփոխում, մենք գիտենք, աշխարհում ընդունված է, պետք է մարդկանց պատրաստես դրան։ Չես կարող մարդուն գործիք տաս, ասես գնա ոնց ուզում ես կիրառի։ Իսկ հիմա սրանք սա են անում։ Հուսանք 2026 թվականին նույն թոշակառուները, բոլոր քաղաքացիները հունիս ամսին կտան այս հարցերի պատասխան իրենց քվեարկությամբ։ Սահմանափակ շարժունակության հետ կապված խնդիրներից զատ մեկ այլ հարց էլ կա։ Տասնամյակներով իրենց թոշակը փոստատարի միջոցով ստացած տարեցները դժվար թե միանգամից սովորեն բանկոմատից օգտվելու ճիշտ ձևը։ Բացառված չէ, որ կլինեն բանկային քարտի բանկոմատում արգելափակման մասսայական դեպքեր։ Թե հաջորդ տարվա որ ամսից են կենսաթոշակառուները թոշակը ստանալու միայն անկանխիկ, անգամ այս հարցում կառավարությունում դեռ չեն կողմնորոշվել։ Այս կարգավորումը ուժի մեջ ենք դնում ապրիլի 1-ից մի պատճառով, պարոն վարչապետ։ Հիմա ասում եմ, հունվարի 1-ից թղթի փող չշարժվի թոշակների դեպքում։ Բոլորը, առանց բացառության բոլորը ստանում են միայն էլեկտրոնային եղանակով։ Իրենց ամբողջ կյանքում հայրենիքին, պետությանը հավատարմորեն ծառայած մարդիկ, որոնք այսօր տարիքի բերումով կենսաթոշակառուներ են, այս իշխանությունների կողմից ամբողջությամբ մատնված են անուշադրության եւ չեն արժանանում համապատասխան հոգածության։ Ну, ասածս հիմնավորելու համար ասեմ, որ այսօր կենսաթոշակառուները մեծ մասը համալրում է մեր չքավոր աղքատ բնակչության բանակը։ Ինչու՞, որովհետև նրանք չնչին կենսաթոշակով չեն կարող մարդավարի արժանավայել ապահովել իրեն գոյությունը։ Ասեմ, որ նվազագույն կենսաթոշակը ներկա դրությամբ կազմում է 36 000 դրամ, միջին կենսաթոշակը 49 000 դրամ, եւ պետք է անպայման նշեմ նաեւ, որ այս վիճակը, կենսաթոշակառուների վիճակը ցանկացած պետության, ցանկացած իշխանության համար ամոթալի է։ Թոշակ նաև ստանում են հաշմանդամ մարդիկ։ Այսինքն մենք լրացիչ իրանց համար դժվարություն ենք ստեղծում, փոխանակ հակառակը, փոխանակ ավելի հեշտացնենք իրենց կյանքը, նոր մեխանիզմներ մտածենք, միգուցե ինձ թվում է իրեն հարգող երկիրը միգուցե նաև այդ թոշակը անձամբ կտանի կհասցնի այդ մարդուն, կարելի է մտածել, որևիցե խնդիր չկա, բայց չէ, մենք բարդացնենք մարդու կյանքը, դրա փոխարեն հեշտացնենք մեր կառավարումը։ Նույնիսկ այսօր մեր երիտասարդության մեջ ֆինանսական գրագիտության մակարդակը շատ ցածր է, ցավով եմ ասում, մեդիա գրագիտության, ֆինանսական գրագիտության, նույնիսկ երիտասարդ մարդիկ չգիտեն ինչպես օգտվել պարզ քարտից, առկա համակարգից, իրենց կոդերը աջ ու ձախ մարդիկ բաժանում են, այսինքն սա խնդիր է, սա լրացիչ նաև զեղծարարներին ենք հնարավորություն տալու գողանալ մարդկանց թոշակները, հենց այն էլ շատ փոքր թոշակները գողանալ տարբեր միջոցներով, այդ մարդիկ չեն տիրապետելու դա ինչպես իրականացնել։ Տալ են հարևանին, բարեկամին, սրա միջոցով տարածվել է իրենց անձնական կոդեր ու խնդիրներ են առաջանում նաև բանկային համակարգում։ Ըստ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Արսեն Թորոսյանի 661 հազար քաղաքացուց միայն 60 հազարն է թոշակը անկանխիկ ստանում։ Թորոսյանը վստահեցնում է, որոշ դեպքերում, երբ քաղաքացին 75 եւ ավելի տարեկան է եւ ունի ֆունկցիոնալ սահմանափակում, կենսաթոշակը կարող է տրամադրվել նաեւ անկանխիկ։ Իսկ քանի՞ թղթի տակ պետք է ստորագրի քաղաքացին։ Ինչ հետազոտություններ պետք է անցնի ապացուցելու համար, որ մինչեւ բանկոմատ չի կարողանա հասնել։ Իսկ ինչ եթե այդ քաղաքացին Թորոսյանի նշած տարիքից 75-ից էլ ցածր է։ Իմ մոտ էլ մի քիչ այդ թիվը անհասկանալի է մի քիչ։ Իմ համար էլ հավատալի չէ էլի այդ թիվը։ Ինքն իրեն հակասում է, եթե 660 հազարից 60 հազարն է միայն կանխիկ ստանում, այդ չնչին տոկոսը ի՞նչն է խանգարում այս պետությանը, կառավարությանը կամ Արսեն Թորոսյանին, որ այդ 60 հազարի կյանքը ուզում է անպայման բարդացնել։ Միևնույն է, նույնիսկ եթե նրանք ինչ-ինչ ճանապարհներով, աջակցությամբ, օգնությամբ մեկ ուրիշի գնան, քարտ անեն, ունենան, միևնույն է, իրենք էլի դուրս չեն գալու, այդ քարտը, այդ նորից մեկ ուրիշը պետք է տանի եւ այլն, այսինքն անիմաստ ծախսեր, անիմաստ, չգիտեմ, գործողություններ։ Բացարձակապես մարդ կա նույնիսկ տարիներով, ես մարդիկ գիտեմ, որ տարիներով գամված են անկողնում կամ ընդհանրապես դուրս չեն գալիս, հիվանդ են, ի վիճակի չեն, իրենց հարևանը, իրենց բարեկամը թոշակը ստանում, բերում տալիս իրան կամ փոստատարը բերում տալիս է։ Դա անկանխիկ շրջանառության մասին է խոսքը մեծացման, բայց դա այնքան չնչին մասն է կազմում, իր ասած նույնիսկ այդ թվերը, եթե վերցնենք 60 հազարը, որ չարժե դա խնդիր դարձնել եւ փաթաթել ժողովրդի վզին։ 2026 թվականի հունվարի 1-ից անկանխիկ գործարքների դեպքում կենսաթոշակառուներին եւ նպաստառուներին կտրամադրվի մինչեւ 20% հետվճար, նախկին 12%-ի փոխարեն։ Այսպես կառավարությունը փորձում է խրախուսել տարեցներին, որպեսզի վերջիններս կանխիկ եղանակով գործարքներ չկատարեն։ Ամբողջ պետական բյուջեն ոստիկանական համակարգով է լցած, որպեսզի իրենց իշխանությունը պահեն։ Դա չկա չցանկանալով անել, իրանք հակառակը մարդկանց հերթական անգամ ցանկանում են խաբել, Մարդկանց ցույց են տալիս իբր մտածում են թոշակառուների մասին, որովհետև բոլորս էլ որ գնանք բանկերում քարտ վերցնենք, այդ համակարգը կաշխատի։ Այսինքն ցանկացած մարդու համար դա կարող հասանելի լինի, այսինքն դու թոշակառուին դա հրամցնես որպես իր համար լավություն, դեռ մի հատ էլ ասես 10,000 դրամ ինչ է, հարգելիս ճակերտավոր այդ 10,000 դրամով մարդը իր կոմունալները կարող ամսական վճարի, որը մեծ բեռ է։ Այսինքն դա նաև հեգնանք է քաղաքացու նկատմամբ։ Դա ցույց է տալիս, թե ինչպես է այսօրվա իշխանությունը մտածում իր քաղաքացու մասին։ Այն իշխանությունը, որ ժամանակին բացարձակ արժեք է ներկայացնում։ Մենք ճանապարհներ ենք ասում, կա այդ գումարը Հայաստանում, դա կարելի է անել, այդ նույնիսկ այդ 50%-ը մենք առաջարկում ենք, դա հստակ հաշվարկների արդյունք է։ Պետությունը փոխանակ զբաղվի կենսաթոշակառուների իրոք թոշակների բարձրացմամբ, նրանց համար քիչ թե շատ արժանի կյանքի պայմաններ ստեղծելով, հիմի էլ հասարակությանը կերակրում է, շրջանառության մեջ է գցել մի գաղափար, հետվճարի գաղափար։ Այդ հետվճարի միջին չափը կազմում է մոտ 4000 դրամի սահմաններում է տատանվում։ Երբ որ հիմի 12%-ից բարձրացնում են 20%-ի, լավագույն դեպքում դա 4000-ը կդառնա 6000, այսինքն դա հարցի լուծում չի։ Ցանկացած խանութ, ցանկացած առևտրական կետ, ցանկացած կազմակերպություն ակցիա անում, վիճակախաղ է անցկացնում, գներ է իջեցնում, թող անի, բարի, դու էլ արա, բայց ինչ կապ ունի հետվճարը կենսաթոշակի բարձրացման հետ։ Նախ ասեմ ինչու, որովհետև հետվճարը չի վերաբերում բոլոր կենսաթոշակառուներին։ Նախ պայման է դնում, դու պետք է այսքան անկանխիկ առևտուր անես, շրջանառություն անես։ Լավ, այդ մարդը ստացել է 2 կոպեկը, կարող է գյուղացուց ուզում է գնել սմետան, մածուն, ձու, մի խոսքով այնպիսի կաթ, որը հաշվի չի առնում։ Կամ եթե դու այդքան իրոք ուզում ես, որ կենսաթոշակի վիճակը բարելավի, այդ հետվճարի համակարգի հաշվին կենսաթոշակը բարձրացվի, ապա ինչու դու այնտեղ չես ներառում այն ծախսերը, որ 100%-ով կենսաթոշակն անում է։ Օրինակ, կոմունալ կենցաղային ծառայությունների վճարների ծախսերը։ Արդյոք թոշակային ռեֆորմների համար կառավարությունը ճիշտ ճանապարհ է ընտրել, հատկապես եթե համեմատենք տարածաշրջանային երկրների փորձը։ Տարածաշրջանում ամենացածր կենսաթոշակը Հայաստանում է տրվում։ Տեղեր կան մի քանի անգամ բարձր, դեռ դրան չգումարենք այն ծառայությունները, որոնք ստանում են թոշակառուները։ Օրինակ, թոշակառուն ամենաշատ ինչի վրա է գումար ծախսում։ Դեղերի։ Հարևան երկրներում բոլոր Վրաստանում գիտեք մի քանի անգամ ավելի էժան է դեղը։ Մեր քաղաքացիները գնում են Վրաստան, դեղ են գնում, հետ են գալիս։ Այսինքն այս ամբողջ ռեֆորմները պիտի փաթեթային իրականացվեն։ Այլ չէ, մարդիկ ապահովագրության մասին են խոսում, չմտածված։ Մասնագետները քննադատում են այս համակարգը, որ ուզում են ներմուծեն ապահովագրության։ Այսինքն իրանք հերթական անգամ ուղղակի չցանկանալով ճիշտ պատասխանել հարցին, որ թոշակները կարող են, բայց չցանկանալով բարձրացնել իրանց խնդիրները լուծելու համար, իրանք նոր-նոր մեխանիզմներ են մտցնում մարդկանց խաբելու, էլ ավելի համակարգը ավիրելու, ապականելու։ Կտեսնեք, մի վստահ եմ ես, ամիսներ հետո ինչպես է տարածել այս իրանց նոր ստեղծած ապահովագրական համակարգը, սա չի աշխատում։ Մեզ մոտ փաստորեն նվազագույն կենսաթոշակը հավասարվում է մոտորապես 93 դոլարի։ Նվազագույն կենսաթոշակը։ Վրաստանում այդ ցուցանիշը 148 դոլար է։ Ադրբեջանում 188 դոլար, Ռուսաստանում 193 դոլար եւ Թուրքիայում 353 դոլար։ Ну, արդեն այստեղ կարող եմ ասել, որ մեկնաբանություններն ավելորդ են, ցանկացած մարդ կարող է այդ համեմատությունները համեմատել եւ եզրակացության գալ։ Ինչպես են մեր կենսաթոշակառուները այդ իրենց ստացած չնչին գումարով ապահովում իրենց կենսագոյությունը։ Ну, դրա համար շատ կարևոր հիմնական ցուցանիշ կա։ Բոլոր պետությունները, կառավարությունները մշակում են իրենց բնակչության մեկ շնչին ընկնող նվազագույն սպառողական զամբյուղի մակարդակ, նաև պարենային զամբյուղի մակարդակ։ Պետք է ասեմ, որ մեզ մոտ պարենային զամբյուղի մակարդակը այս պահի դրությամբ կազմում է, տատանվում է 47000 դրամի սահմաններում, իսկ սպառողական զամբյուղը 80000 դրամի է։ Հիմա տեսեք, 47000 պարենային նվազագույն զամբյուղ, կենսաթոշակի չափը նվազագույն 36000։ Նույնիսկ պատկերացնում եք, 11000-ով նվազագույն պարենային զամբյուղը գերազանցում է նվազագույն թոշակին։ Իսկ էլ չեմ խոսում սպառողական զամբյուղի մասին, որովհետև սպառողական զամբյուղը արդեն շուրջ 2.5 անգամ ավելի է, քան նվազագույն կենսաթոշակը, եւ փաստորեն ստացվում է, որ այդ ինստիտուտները, կառույցները, որոնք զբաղվում են այդ սպառողական զամբյուղի, պարենային զամբյուղի մակարդակի հաշվարկմամբ, որոնք իհարկե հաշվարկում են համաշխարհային առողջապահության կազմակերպության ցուցանիշներին համապատասխան, ավելորդ աշխատանք են կատարում։ եթե չես հասնում այդ մակարդակին եւ նպատակ չունես այդ մակարդակին հասնելու համար։ Հայաքվե ազգային քաղաքացիական միավորումը նախաձեռնել է կենսաթոշակների 50%-ով բարձրացման ծրագիր եւ դա ամբողջությամբ հիմնավորված է։ Նույնիսկ հատիկ-հատիկ ասվում է այն աղբյուրները, որոնց հաշվին լրացուցիչ ծախսերը պետք է հատուցվեն։ Դա մոտավորապես 170 միլիարդ դրամ է տարեկան կազմում եւ դա պետք է իրականացվի 2 տարվա ընթացքում։ Եւ ասեմ նաեւ, որ այսօր արդեն սկսվել է ստորագրահավաք, ստորագրահավաքի իմաստը այն է, որպեսզի հանրագիր ներկայացվի կառավարությանը կենսաթոշակների բարձրացման, ինչպես նաեւ յուրաքանչյուր եռամսյակ դրանք ինդեքսավորման համար։ Կառավարությունում կարծում են, որ թոշակառուները անկախ իրենց տարիքից, հաշմանդամության կարգից եւ եղանակից կարող են փողոց դուրս գալ եւ կանխիկացնել իրենց թոշակը։ Կառավարության այս նոու-հաուն միանգամայն հասկանալի է դառնում, երբ հիշում ենք, թե օրեր առաջ Փաշինյանը ինչ կոմպլիմենտ արեց թոշակի գնացող քաղաքացիներին։ Իսկ կարող է 63-ը փոքր եւ միջին բիզնես դնելու լավագույն տարիքն է, որովհետեւ ով ունի կյանքի եւ աշխատանքի ավելի մեծ գիտելիք, քան 63 տարեկանը։ Եւ ես արդեն հանձնարարական եմ տվել, որ մենք թոշակառուներին, 63 եւ բարձր տարիքի անձանց աջակցության, տնտեսական աջակցության ծրագրեր ունենանք, որովհետեւ, հարգելի գործընկերներ, 21-րդ դարում 63-ը ինչ տարիք է, ով կարող ասի։ 65-ը ինչ տարիք է, 70-ը ինչ տարիք է, 75-ը ինչ տարիք է։ Մենք հարյուրավոր զանգեր ենք ստանում ամեն օր, գրասենյակում տեղ ու դադար չկա զանգերի, ու քաղաքացիների մեծ մասը բողոքում են հենց այս իր հեգնական արտահայտության հիման վրա, այս բիզնես սկսելու, այս 63 տարեկան։ Ես վստահաբար ասում եմ, ինքը վիրավորել է մեր թոշակառուներին, որովհետև սա վիրավորանք է։ Ինչ ա նշանակում 70 տարեկան մարդուն, ես իհարկե շատ ուրախ կլինեմ, որ պետպես լինի, մարդը շատ երկար ապրի, առողջ լինի, կարողանա բիզնես դնի, բայց դու Ազգային ժողովի թիվ 1 ամբիոնից ուղղակի ձեռք ես առնում թոշակառուներին։ 63 տարին ամենաստեղծագործական, ամենահասուն, ամենալավ տարիքն է բիզնեսով զբաղվելու, ստեղծագործելու համար։ Սրա տակ կարծես թե արդեն մասնագետները, փորձագետները տեսնում են ուրեմն կենսաթոշակային տարիքը բարձրացնելու թաքուն միտում։ Եղբայր, կենսաթոշակային տարիքը ոչ թե մեկ անգամից մեկ հայտարարությամբ է սահմանվում, կենսաթոշակային տարիքը հսկայական տնտեսական գործոնների հետ կապ ունի։ Առաջին հերթին բնակչության կյանքի միջին տևողությունը, աշխատաշուկայում առաջարկի պահանջարկի համամասնությունները, աշխատանքային ռեսուրսների հաշվեկշիռը, աշխատանքային տարիքի բնակչության թիվը, տո վերարտադրողականությունը եւ այլն եւ այլն։ Ինչքան տնտեսությունը զարգանա, ինչքան արտադրության ծավալները մեծանան, բնականաբար աշխատուժի քանակություն է պետք։ Եվ պետք է ասեմ, որ կենսաթոշակային տարիքի բարձրացման խնդիրը միշտ էլ ցանկացած երկրում առաջացրել է դիմադրություն։ Այսինքն մենք նույնիսկ դրան էլ պետք է պատրաստ լինենք, որ ինչ է նշանակում, որ 63 տարին այսօր փաստորեն վերևներից արդեն ասում են, որ ամենալավ տարիքն է կյանքի, կարող է մի օր էլ ասեն ամենալավ տարիքն է ամուսնանալու, ընտանիք կազմելու, իհարկե դա կատակ եմ անում։ Այսպես կոչված բարեփոխումների համար կառավարությունը ընտրել է ամենախոցելի խավին՝ տարեցներին։ Թվայնացումը կարող է սթրեսի պատճառ դառնալ այն սերնդի համար, որը կառուցել է այս երկիրը, տասնամյակներով աշխատել ու հարկեր վճարել։ Չէ՞ որ հարկատուն ըստ Փաշինյանի հերոս է։ Ուրեմն ում համար է այս ռեֆորմը։ Մարդկանց անվտանգության, հարմարավետության, թե պարզապես անկանխիկ գործարքների ցուցանիշների բարելավման։